Դեկտեմբերի 7-ը երկրաշարժի զոհերի հիշատակի օրն է։ Հայաստանն այսօր գտնվում է սեսմիկ անկայուն գոտում, այսօր էլ հաճախակի են երկրաշարժերը։ Ավերիք երկրաշարժից արդեն անցել է 24 տարի, սակայն այսօր էլ հայ ժողովրդի հիշողությունը թարմ է։ Այսօր մենք փորձեցինք պարզել, արդյոք մեր համակարգացիները գիտեն, թե ինչպես պետք է պաշտպանվել երկրաշարժի ժամանակ։ Մեր հին փորձից հետո հեռուստատեսությամբ հաղորդում են, մեր այս փրկարարս ջոկատները ցույց են տալի, ոնց ինչ, բավականին բան գիտեն։ Երկրաշարժի ժամանակ, ասենք, շենքի որ մասում կտնվել, հետո ինչի տակ մտնել, ապահով, տեսեղան, մեղան եւ այլը բան, կամ ասենք այդ աստիճանների մոտ ավելի հարմար անդեղ, որովհետև ավելի ամուրա։ Երկրաշարժը սկսվեց, պետք է հանգստություն պահպանել առաջին հերթին։ Երկրորդը պետք է կանգնել այնպիսի տեղեր, որտեղ ամուր են պատերը, հիմնական պատերի պատուհանների տակ։ Երրորդը, եթե ընդհանրապես սեղան կա կամ ավելի ամուր կառույցների տակ, պետք է պատսպարվել ու սպասել։ Չգիտեք, չեք կարող ես։ Երկրաշարժի ժամանակ տանից դուրս կգանք, կսպասենք այնքան մինչև անցնի ժամանակը։ Երկրաշարժից հետո բոլոր դպրոցները, հանրակրթական դպրոցները, տեխնիկումները նույնիսկ ծրագրեր ունեն, ոնց կարելի է երկրաշարժից պաշտպանվել և ոնց կարելի է երկրաշարժից տեղափոխվել առաջի հարկ կամ դուրս գալ։ Այդ ծրագիրը բոլոր դպրոցները օգտագործում են, որովհետև մեկ երկրաշարժի զոնայում են գտնվում, այդ պարտադիր է, որ բոլոր մեր երեխաները, մեր դպրոցական աշակերտները բոլոր իմանան։ 88-ի երկրաշարժը դասեր տվեց բոլորիս, հիմա և գրականությունից, և հաճախակի հաղորդումներից, պաշտպանական մոտավոր չեմ կարող ասեմ 90%, բայց գիտենք ինչպես պետք է պաշտպանենք։ Չնայած այն բանին, որ ժամանակ առ ժամանակ մեզ մոտ գրանցվում են երկրաշարժեր, այնուամենայնիվ ոչ բոլոր քաղաքացիները ճիշտ պատկերացում ունեն, թե ինչպես պետք է պաշտպանվել երկրաշարժի ժամանակ։ Երկրաշարժի ժամանակ պետք է պաշտպանվել հիմնական պատերի և հենացյուների մոտ գտնվող ամուր սեղանի տակ, անմիջապես անջատել այն սարքերը, որոնք կարող են հրդեհ առաջացնել։ Թե որոշել եք լքել շենքը, խորհուրդ է տրվում դանել միայն առաջին և երկրորդ հարկում ապրող բնակիչներին, զգուշանալ ներքև ընկնող առարկաներից փշրվող ապակիներից։ Մայնա Անդրեասյան, Պավել Պետրոսյան, Միք հեռուստաընկերություն։